Մեն միջոր էի ժամ 4-ն է վյուչերեն գներգայցնենք հայերեն լուրերու հաղորդումը և նախ խորակիրները։ Հիֆիգը հրաժարի գարավարութեն են նշում գադարելով Հզբալլայի խոչընտոդումներուն։ Սեուդական Արաբիայի վերջին որոշումներու լույսին դակ արտարատադության նախարար Աշրաֆ Ռիֆի հայտարարեց, որ գհրաժարի կառավարութեն են, մերժելով սուտ վգատ առնել նախարարած խորհրդի նիստերուն ընթացքին։ Ռիֆի դիտել դվավ, որ նախագահական դատարկության լույսին դակ Հզբալլա բարդատրած է իր գամքը կառավարության մեջ եւ անգետուրս, խոչընդոտած է հաստատություններուն աշխատանքը եւ գործանած է Սեուդական Արաբիայի հետ արաբական այլ երկիրներու հետ Լիբանանի հարաբերությունները։ Հրաժարած նախարարը անընդունելի համարեց Հզբալլայի և անոր թաշնագիցներու գործողությունները, նշում կատարելով նաև նախկին նախարար Միշել Սմեհայի հարցով ստեղծված վիճակին։ Անխոստացավ մնալ լիբանանցիներու գողքին, որպեսզի պետությունը չթարնա Հզբալլայի ցերկերուն մեջ գտնվող խաղալիք։ 14 մարտի քաղաքական ուժերու ղեկավարները այսօր հետմիջորեն գետրոնական Բեյրութի բնակարանին մեջ պիտի գումարեն նիստմը, քննարկելու համար Սեուդական Արաբիայի հետ ստեղծված դակնաբը և Լիբանանյան Գարկմը գողմերու ստեղծած խնդիրները արաբական երկիրներուն հետ։ Իսկ կառավարությունը հավանաբար արդակարգ նիստմը գումարե վաղը, քննարկելու համար Լիբանանյան արդակին քաղաքականությունը։ Վարչապետ Թամամ Սալամ մաղթեց, որ Սեուդական Արաբիայի և ձոցի արաբական երկիրները չհրաժարին Լիբանանեն և Լիբանանցիներեն։ Սալամի համացային արաբները լավ գիտեն, թե որոնք են քիշեր ցերեկ հարաբերություններ վտանգողը։ Ան իր այցելուներուն առջև մաղթեց, որ Սեուդական Արաբիան և Սլմամն Աբդելազիզ Թակավորը վերադեսության ենթարկեն Լիբանանյան բանակն ու ապահովական ուժերը չզինելու որոշումը, որովհետև եղբայրական հարաբերությունները անցած են դժվար բահերը, սակայն միշտ արաբական երկիրները քիդակցած են Լիբանանյան դժվարություններում մասին։ Սալամ հաստատեց, որ Լիբանան արաբական միասնականության հետ է և չի գրնարանգե դուրս գալ։ Անհերքեց, որ արդակին գործոստնախարար Ժիբրան Բեսիլ իր հետ խորհրդակցած ըլլար Ժեդայի համակումարեն առաջ, և դիտել դվավ, որ Բեսիլ ինքնուրույն որոշումներ արած է առանց ամբողջական համացայնության։ Վարչապետը խոստացավ կառավարական անհրաժեշտ քայլերուն ձեռնարկել և վերահաստատել հարաբերություններու լրջությունը Սեուդական Արաբիայի հետ։ Իսկ ներքին գործոստնախարարն ու Հեդելմեշնու հայտարարեց, որ Բեյրութեն այսօր պիտի հնչի շատ կարևոր հայտարարությունը ներկայությամբ նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրիին և առնչագից կողմերուն, և այդ հայտարարությունը պիտի հաստատի Լիբանանի արաբականությունը։ Մեշնուի խոսքով հարցը կվերաբերի լիբանանցիներու քաղաքական խաղաղ դիմադրության, պիտի ելան գործեր և քայլեր, ինչպես նաև լիբանանյան հակատարձություններ հարաճիգա քանի օրերուն ընթացքին։ Մեշնուի համացային բոլորը պիտի տեսնեն, որ Լիբանանի մեջ իրանական ծրագրին դիմադրելը դագավին կարելի է և ընդրանքներեն մեկն է։ Ան նաև գոչուղեց Լիբանանի արդակին քաղաքականությունը քննարկելու կառավարության մեջ և անհրաժեշտ քայլերու ձեռնարկելու։ Նախարարը նաև նշեց, որ արդակին գործոստնախարարին հայտարարությունները կներկայացնեն կառավարության միայն մեկ մասին տեսակետը։ Իսկ մարունիներու բշարարայի կարդինալ բադրիարքը հայտարարեց, որ նոր նախագահը չընտրելու պատճառով Լիբանանի սահմանադրական հաստատությունները գենթարգվին վտանգներու, իր առանցում գդիրը ամենուրեք պետության և այլ պետություններու ներառյալ բարեկամ պետություններու քերիշխանությունը կվտանգվի։ Ռայի գիրագնորիա իր կարոզին մեջ հայտարարեց, որ այդ բոլոր երևույթներուն հետևանքով պետությունը կդուժե ներքին, շրջանային և միջազգային կետնի վրա։ Ան ողջունեց բոլոր փորձերը, որոնք կնպատակացրեն վերջ տալ ազգային արյունահեղության և վերագառուցել հարաբերությունները արաբական և բարեկամ երկիրներուն հետ։ Խոսելով վերջերս տեղի ունեցած ոչրագործություններուն մասին, կարդինալը նշեց, որ քաղաքացիները գսկան, թե պետությունը իրենց չի պաշտպաներ, իսկ ոչրագործները գխորին, թե ոչիրներ կգրնան գործել ամենուրեք, որովհետև պաշտպանված են։ Սուրյո արձով ապահովական դեղեկություններ նշեցին, որ Հոմս քաղաքին մեջ տեղի ունեցած են զույգ պայթումներ, որոնց հետևանքով ինգած են առնվազն 46 զոհեր, վիրավորված են բազմաթիվ ուրիշներ։ Դեղեկություններուն համացայն գլխավոր պայթումը գադարված է ագանված Պերնագարկովմը։ Իսկ Սուրյո այլ շրջաններու մեջ ծանր փախումները շարունակվեցան Սուրյական վարչագարկի ուժերուն և անոր օժանդակող միլիցներուն ու ընդդիմության միջև։ Մարդերու ագանադեսը դարձավ մասնավորապես Հալեբի քյուղական շրջանները։ Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Ջոն Քերի նշեց, որ հարաճիգա ժամերում բացառված չէ Սուրյո մեծ զինաթաթարիմը հայտարարությունը։ Քերի այս մասին հայտարարեց Սուրյո հարցը հետապնդող միջազգային ուժերու ներգայացուցիչներուն միջև տեղի ունեցած խորհրդակցություններու լույսին տակ։
իսկ Սուրյո ընդդիմությունը կոմարեց նիստեր, որոնց ընթացքին իր նախնական համացայնությունը դվավ զինաթաթարիմը, պայմանավ, որ Թաթրին օդային հարձակումները եւ սուրյական հողերեն հերանան օդարասկի զինյալները։ Իսկ Ֆրանսայի նախագահ Ֆրանսուա Օլանդը զգուշացուց, Սուրյո մեջ դիրող վտանգավոր մարդասիրական գացութեն են։ Նույն ձիրին մեջ Ասադ հերքեց, որ սուրյացիներուն կյանքը հյուծածը լար նախկան դակնաբը բարեգարկումներ չգադարելու միջոցով։ Ան նաև մերժեց ընդունիլ, որ շադերու կյանքը գրնար բահբանվիլ, եթե ժողովրդավարական փոփոխություններ գադարվածը լային նախկան 5 տարի առաջ բրնգած սուր դակնաբը։ Ասադ նաև կործածեց Եմենի նախկին նախագահ Ալի Աբդալլա Սալիհի օրինակը, արդարացնելու համար իշխանության թիրքի վրա մնալու իր որոշումը։ Անոր համացային ռուսերը օտային թիբուկ հարվածներ կգործեն եւ չեն հարվածեր քաղաքացիներու գետրոնները եւ քաղաքները։ Ան բնդեց, որ ինք պիտի լա Սուրյան բրգողը։ Եթե երկրին չգրծա օգնել, ապա ուղագյորեն պիտի հերանա Մսավեսադ։ Անոր համացային զինաթաթար գարելի է հաստատել, պայմանավ, որ ընդդիմատիրները չամրապնդեն իրենց թիրքերը եւ զինվորական օգնություններ չուղարգվին անոնց։ Ամերիկյան Ֆլորիդա նահանգի նախկին Ղարաբարիչ եւ նախկին նախագահ Ջորջ Բուշի եղբայրը Ջեփ Բուշ հայտարարեց, որ կքաշվի ամերիկյան նախագահական ընտրություններու հարաբերականներու գուսակցության նախընտրական պայքարեն, որովհետև քաչալերական արդյունքներ չէ ստացած հարավային Քարոլայնա նահանգին մեջ տեղի ունեցած նախնական ընտրություններուն ընթացքին։ Բուշը ստացավ քվեներուն միայն 8-100-ը։ Նշյալ նահանգի ընտրություններուն հաղթեց անոր մրցակիցներեն Դոնալդ Թրամփը։ Միաժամանակ նախնական ընտրություններ տեղի ունեցան Նևադա նահանգին մեջ, ժողովրդավարներու գուսակցության շրջանակները ներս։ Ընտրություններուն հաղթեց պետական նախկին քարտուղար Հիլերի Քլինթոնը։ Արնվազն 6 անձեր զոհվեցան եւ քանի ուրիշներ վիրավորվեցան, երբ հրացկություն տեղի ունեցավ ամերիկյան Միշիգան նահանգի Կալամազու քաունթի շրջանին մեջ։ Ոստիկանության համաձայն զոհերը ինգած են ինքնաշարժներու վաճառման գետրոնի մեջ տեղի ունեցած հրացկության պատճառով։ Գասկաձելին հաջողած է փախուստալ։ Գգարձվի, որ ան 60 տարեկան դղામարդ մնե, որ փախուստի դիմած է գաբույտ ինքնաշարժով։ Իսկ այժմ գացին ցանցումային ընդմիջումի, որ մեյ հետ Հայաստանի մեջ նոր բուսակցություն։ Օրինաց երկիր գուսակցության նախակա Արթուր Բադասարյանի նախաձեռնած հայկական վերածնունդ միավորումը դարձավ գուսակցություն։ Միավորման հիմնադիր համակոմարի ժամանակ գուսակցություն հիմնելու մասին որոշումը ընդունվեցավ միացայնությամբ։ Անդրադառնալով այն խոսքերուն, թե օրինաց երկիրը հեղինակազրկված է եւ ինք այդ պատճառով նոր գուսակցություն հիմնած է, Բադասարյան հարց տվավ, եթե օրինաց երկիրը հեղինակազրկված է, ապա ինչպես 20 տարի ի վեր գտնվի ասկային ժողովեն ներս։ Ասիգա է հեղինակության իսկական քննադատանը սա Բադասարյան, ավելցնելով, որ նորանուն գուսակցությունը արդեն ունի 2.3000 անդամ։ Անգոչ ուղեց համախմբվելու եւ բայկարը հայկական վերածնունդի համար։ Նշենք, որ գուսակցության հիմնադիր համակոմարին չմասնակցեցան քաղաքական այլ ուժերու ներգայացուցիչներ։ Իշխող հարաբերական գուսակցության խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը անդրադառնալով ժամանակին վարչապետ Հովիկ Աբրահամյանի գոմե գադարված այն հայտարարության, թե 19 նախարարությունները Հայաստանի համար շատ են, ասավ, որ պետք է այնպես ասնել, որ տարածքային ղարավարման եւ արդագարկ իրավիճակներու նախարարությունը երկուքի բաժանումը մեծ ազդեցություն չունենա պետական բյուջեին վրա։ Նշենք, որ տարածքային ղարավարման եւ արդագարկ իրավիճակներու նախարարությունները միավորված էին ղարավարության 2014 թվականի նոյեմբեր 6-ի որոշմամբ։ Վարչապետը հայտարարած էր, որ այդ ծրագիրը արդյունավետ է ֆինանսական միջոցներու դնդեսման, աշխատանքի արդյունավետության եւ վարչարարության տեսանկյունից է։ Նախարարությունը սակայն գրգին երկուքի բաժնված էր անցյալ օր, երբ նախագահ Սերժ Սարգսյանը ստորագրած էր ասկային ժողովի գոմե ընդունված Հայաստանի Հանրապետության ղարավարության գառուցվածքային մասին, Հայաստանի Հանրապետության օրենքին մեջ լրացում եւ փոփոխություն գադարելու մասին օրենքը։ Այգազան համալսարանին մեջ վերջերս դեղի ունեցավ Լիբանանի հայօջախ Կիրքի շնորհանթեսը։ Այս կապակցությամբ հարցազրույց ունեցանք դոկտոր Անդրանիկ Տաքեսյանի հետ։ Հայգազյան համալսարանին մեջ քանի մի օր առաջ դեղի ունեցավ համալսարանի հայկական սփյուռքի ուսումնասիրության գետրոնի դնորեն դոկտոր Անդրանիկ Դաքեսյանի Լիբանանի հայ օջախը Քիրք առաջին համարգումի խաչուղիները 1920-2005 Քիրքի շնորհանթեսը։ Անդրադառնալով այս աշխատության ծնունդին դուն դվող բաժարներուն եւ թիրախային նպատակին դոկտոր Դաքեսյանը ասավ. Ասկե դարիներ առաջ ես ուրեմն պետք էր իմ դոկտորական թեզս գրեի։ Հետևաբար եւ քանի որ ես բազմուղի եւ բազմանպատակ աշխատեմ,
Մտածեցի, որ կրեմ ուրեմն նյութի մասին, որ գարնչվի Լիբանանին, գարնչվի Հայության եւ գարնչվի իմ քաղաքապարական համոզումներուս, քաղաքական համոզումներուս, որ ժողովրդավարությունն է։ Հետևաբար ուրեմն աշխատանքի լեզվեցահատորին վրա կամ նյութի վրա, որ վերաբերեր թե Լիբանանին, թե Հայության, Լիբանան Հայության հետևաբար, նաեւ գարնչվեր ժողովրդավարության եւ ուրեմն պետք էր գրեի Լիբանանի հայոջախը, Լիբանանյան ժողովրդավարական այս համագարկի մեջ եւ իր համարգումը այս երկրին։ Նյութը ասի գայեր եւ ուրեմն այս սեովալ զարկացի։ Բայց հետո երբ որ արդեն քիրքի պետք էր վերաձեի, դեսա որ Լիբանանյահայ երդասարձեր ընդմանավան բավական անծանոթ է Լիբանանի հայության նախկին հսկա ավանդին, որ հարաճացած է։ Մի մօրնակ, որ մինչեւ 80-ականներուս սկիզբը Լիբանան Բեյրութի հայությունը մեծակույն քրիստոնյա համայնքներ Բեյրութի մեջ, Լիբանան հայությունը հսկա շատ զորավոր դնդեսական վախ մներ երկրի մեջ, ասկային, մշակութային, դնդեսական առումով միջնապերտ էր Լիբանան հայությունը։ Հետևաբար աս ուզեցի, որ փոխանցեմ նոր սերունդին, մորցեր ենք կարծես թե մեր ամիջական անցյալը, եւ մեր այսօրը գնայինք մեր այսօրվան գացության լույսին դագ, որ կարծեմ, որ ճիշտալ չէ, մենք կրնանք մեր անցյալի ներշնչվել, մնանք մեր ամիջական անցյալին, որ ու մենք հրաշալի հարություն ունենք ցեղասպանության ամիջ բեսիդ։ Եվ ուրեմն այս բոլորը պետք էր որ ցեղը դրսևորվին եւ արցական գտնեն երդասարտության կով մանավանդ։ Այս էր որ փորձեցի եւ տեսնենք արդյունքները ինչպես կլան։ Մեծեք։ Գլխավոր պատկամս այն է, որ մենք այն ընթացքի մեջ, որ ենք այսօր, կգարձեմ որ գրնանք եւ պետք է բարելավենք այս ընթացքը։ Այս բարդվողական հուսափեգման, հուսահատ, հիասթափեցնող վիճակը մենք չենք, ասիգա մեր բնության չի համապատասխանել։ Մենք ասիգա չենք։ Ընդհանրապես մենք ցեղասպանություն դեսած հարություն առած ժողովուրդ ենք եւ պետք է այդ ավանդներով շարունակենք մեր ճամփան։ Ինչպես քիրքին խորակիրը գսե, Լիբանանի հայոջախը քիրք առաջին համարգումի խաչողիները, հետևաբար գագնգալվի նաև քիրքին հարաճիգա հատվածներու հրադարագություն։ Իսկ քանի հատեն եւ որոնք են այս հատվածներուն գլխավոր առանցքները։ Ուրեմն երկրորդ եւ երրորդ հատորներուն գլխավոր առանցքները պիտի ելնան Լիբանանի դնդեսությունը, հատորները մեգնե, որ պիտի ընդգրկե ինչպես ագնարգեցի արդեն գաշե կորձությունը, հյուսվածեղենը, գդոր, կորկ, հակուստեղեն, հանդերցանք ընդարաբես, մեդա համշակությունը, սկսելով ոսկերչություն, բղինց, երգատ, ամաններու շինություն եւ այն, այս բոլորը պիտի ընդգրկե այնքան որքան կարելի է։ Եվ անշուշտ եթե գարենամ նյութ գտնել անպայման, ուրեմն պիտի ուզեմ նաեւ գահույքին անդրադառնալ։ Իսկ երրորդ հատորը պիտի ընդգրկե Լիբանանի մշակույթը։ Հիմա այս հադորը համարգումն է, այսինքն գվերապերի Լիբանանայության, թե ինչպես անգրծավ այս Լիբանանյան միջավայրի մեջ ձաղգիլ ու պարկավաջիլ։ Երկրորդ հադորը գվերապերի Լիբանանի հայոջախի դնդեսության, թե այս հայոջախը ինչ նպաստ ունեցավ այս երկրին։ Երրորդ հադորը գվերապերի Լիբանանի հայոջախի մշակույթին, որոշարումներով ամեն ինչ պիտի չընդգրկե այնտեղ։ Հետևաբար առիթը գուզեմ, եթե գտու իր դրեք օկտակորձել, ասելու համար, որ դնդեսության բարակային, երբ որ պիտի խոսիմ, անպայման պիտի անդրադառնամ մեդաղամշակության, սկսելով ոսկերչություն, արձատակորձություն, բղինց, երգատ եւ այլն, նաեւ հակուստեղենի, գդորեղենի, կոնե այս երկուքին անպայման պիտի անդրադառնամ, պիտի անդրադառնամ նաեւ developer-ներուն, այսինքն անոնք, որոնք կառույցներ ռած են, շենքեր շինած են եւ այլն, ասոնք երեք կարեւոր մարզեր են, որոնց պիտի անդրադառնամ, չեմ ողնար նաեւ գաշեկորձությունը իր line zero-ով։ Դոկտոր Դակեսյան հադուկ հարցազրույցի ավարտին սրդակին գոչմ ուղեց բոլոր ագնթիրներուն։ Վերջին խոսք պիտի խնդրեմ, որ անոնք, որոնք նման նյութեր ունին կամ իրենց անցյալի մեջ այսպիսի բաներ եղած են, շատ պիտի խնդրեմ, որ ինձի օգնեն այս խնդրով, որովհետև իրապես նյութերը քիչ են։ Մեծապես աճագից եղած գլան ինձի, եթե հերացային են Հայգազյան համալսարան ընտանը, եւ ես կարենամ հանդիպել իրենց հետ, նույնիսկ այդ չնչին դերակցությունները, որ իրենք ունին, ինձի վստահ եղեք, որ շատ օգտակար գրլան ոչ միայն ինձի, այլ հայ օջախի գենսաբադումին։ Շնորհակալություն։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթացենք մեր գլխավոր լուրը։ Ռիֆի գհրաշարի գարավարութենը նշում գադարելով Հզբալայի խոչընդոտումներուն։ 14 մարտին իստ այսօր այդ միջորեին իսկ սալամ գխոստանա ամրաբնտեր Ռիադի հետ կաբերը։ Արնվազն 46 զո համսի մեծ ձանր բայթումներու բաջարով։ Ֆյուչերեն այսքաններ այրեն լուրերով այսօր հաղորդումը տեսչի։ Բարի հայ